առաջինը վաստակումներ որ խոսում եք, ես դա դա բժիշկ եմ, ես վաստակում արում եմ, դուք հարցի պատասխանեք, ինչ է արել զարիժը։ Մի հատ բուժում, մի հատ լրացում, ինչ որ մի բան ասեք, այս բանը արել է, կամ լիլիթ է ինչ արել է, բացի նատրիումից, բացի նատրիումից ոչ մի բան, դա ես որ վեճկը ծավա, բանը նատրիումով ինձ արում է նատրիում սիստեմա, սյո, դա ինչ բուժում է, որ դարասատապին ասում է լավ է է, է, ոչ մի բան չկա, եհա դուրս գերի տում գնայի։ Երասում մեկի գիշեր ես ինչը վարլավում է հինգրել է ուսել տրդը մանում եք է, որտև իրանք ուզում էին, որ լավ ընը երեխում տենայի։ Եկրոտ որը լավ է, դուրս գերի տում գնայի, ասեց երեխը հարցկա ինչ որ անգրի, չէ մնաց է, դե որ վատ է, մի բան անգրի։ Դատը բժիշկները սխալ են գրել, սխալ են ասել, ապացուցեք ձեր ով մեղավորելը նրա մատնանշել։ Մի գուցե իրանք է մեղավորել ասում եք, մի գուցե ուրիշնա մեղավորը ուրիշ է անդը գրել։ Շնորհակալություն։